Փետրվարի 17-ին Հայաստանի Ոստիկանության պետ Ոստիկանության գեներալ-մայոր Վահե Ղազարյանը ընդունեց Հայաստանի Հանրապետությունում Լիտվայի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Ինգաստանի Տետոլոժկիենեին։ Վահե Ղազարյանը ողջունելով Հյուրին շնորհավորեց Լիտվայի ազգային տոնի կապակցությամբ, նա բարձր գնահատեց Հայաստանի Ոստիկանության եւ Լիտվայի դեսպանատան միջև ձևավորված վաղեմի համագործակցությունը։ Վահե Ղազարյանը կարևորելով Լիտվայի Ոստիկանության պետի նախատեսված այցը Հայաստան հույս հայտնեց, որ այն ավելի կխթ Երկու երկրների իրավապահ կառույցների փոխգործակցությունը Ոստիկանության գեներալ-մայոր Վահե Ղազարյանն իր հերթին համագործակցությունն ամրապնդելու պատրաստակամություն հայտնել է։ Դեսպան Ինգաստանի տետոլոջկիենն շնորակալություն հայնելով Գերմընթունելության համար արդարդարձավ Լիտվայի դեսպանության ծրագրերին, որոնք ընդգրկում են միշարք ուղություններ։ Նա նաև կարևորելով երկու երկրների իրավապահ կառույցների կապը մատնանշեց արդյունավետ համագործակցության մեխանիզմի օրինակներ։ Ոստիկանության շտաբի պետ Արմեն Մկրճյանը ներկայացրեց Հայաստանի տիկանությունում ընդցածող բարեփոխումները հիմնականում խոսվեց բարեկային ծառայության եւ օպերատիվ կառավարման կենտրոնի ղործարկման մասին։ Կողմերը քննարկեցին համագործակցության նոր ուղություններին առնչվող ու փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր եւս։ Քրիական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները Լայնացավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ձերկբերված տեղեկությունները փետրվարի 16-ին իրացնելով Մայրախայքի Կիևյան փողոցում հայտնաբերեցին ու քրիական ոստիկանություն Բերման ընթարկեցին սպանության փորձի եւ ապօրինի կերպով զենք ռազմամթերք պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձերբերելու, իրացնելու, պահելու, փոխադրելու կամ գրելու մեгаդրանքով հետախուզվող 37-ամյա մի տղամարդու։ Հիշեցնենք, որ 2021 կանի հունվարի 13-ին ժամը 14-ի սահմաններում Երևանի Դավիթ Բեկի փողոցին հարակից գերեզմանատան ավտոկայանատեղում վիճաբանություններ ելել, որի ընթացքում ինչ-որ մեկը կյանքից զրկելու դիտավորությամբ հrazenis գրակոցներ էր արցակել Mercedes-ի 2 ավտոմեքենայում նստած անձանց ուղությամբ։ Գրակող իր կանքից անկախ հանգամանքներում հանցագործությունն ավարտին չէր հասցրել, նրանց հաջողվել էր մեքենաներով հեռանալ։ Mercedes-ները, որոնց վրա գրակոցի հետքեր կային, հայտնաբերվել էին Մայրաքայքի հյուրանոցային համա լիներից մեկի ավտոկայանատեղիում։ Իրավապահները նախաքանության ընդասկում տվյալներին ստացել, որ գրակոսներ արցակածանձը Երևանի 37-րդ համի բնակիչ է։ Հունվարի 13-ին դեպքի արդիվ հարուցվել էր քրեական գործ, տղամարդը ներգրավվել էր որպես մեղադրյալ, ապա նրա նկատմամբ հայտարարվել էր հետախուզում։ Մեղադրյալը կալանավորված է, նախաքաննությունը շարունակվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Պետրվարի 15-ին ժամը 14:30-ից սահմաններում ոստիկանության Աշտարակի բաժնի քրեական հետախույզները Երևանի Հալաբյան փողոցին հարակից Սբոսայգում հայտնաբերելու Աշտարակի բաժին Բերման են ընթարկել Լեռնարոտ Գյուղի 29-նամի ամի բնակչի։ Նա հունվարի 21-ից ոստիկանության Աշտարակի բաժնի կողմից հետախուզվում էր դիտավորության բարոxչությանը ծանր վնաս պատճարելու մեğադրանքով։ Գափանման միջոցը կալանք։ Փետրվարի Լույս 13-ի գիշերը ժամը 1-ի սահմաններում Արապգիրի բաժնի քրիական հետախույզներն ու համայնքային ոստիկանները Կորեայի ձորում հետապնդել էին Opel Magnišի մի ավտոմեքենա, քանի որ տեղեկություններ ունեին, որ ուղևորի մոտ թմրանյութ կա։ Ստուգման նպատակով մեքենան կանգնեցնելու պահին 38-ամյա ուղևորը, որ ապագա յուղի բնակիչ է, փաթեթներ էր ունել։ Դեպքի վայրի զիննությամբ ոստիկանները հայտնաբերեցին ընդհանուր 100 գրամից ավելի 5 փաթեթ մետամֆետամինի նմանվող բյուրեղանոց ման կկասկածողի անձնական խուզարկությամբ ցալովի դանակ 38-րդ թղամարտը Տաքսու վարորդի 7 մեքենայով Հանդերս Բերման ենթարկվեց ոստիկանության Արապգիրի բաժին։ Դեպքի արդիվ հարուցվեց քրեական գործ, Բերման ենթարկվածը ձերբակալվեց։ Աർտեն քրեական գործի շրջանակներում Արապգիրի ոստիկանների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներին միացան քրեական ոստիկանության թմրաmiջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության, ինչպես եւ Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզները։ Ոստիկանության ու քն կոմիտեի ճարայողները խوزարկեցին Ներքին Շենգավիթի 4-րդ փողոցի տներից մեկը, որտեղ փաստացի բնակվում էր ձերփակալվածը։ Իրավապահները հայտնաբերեցին մոտ 1 կիլոգրամ 100, 100 գրամից ավելի սպիտակավուն եւ 30 գրամից ավելի վարթագույն զանգվածներ, որոնկøst 38-ամյա տղամարդու մեթամֆետամին ու էքստազի թմրամիջոցներ էին։ Բացի այդ հայտնաբերվեց 70 գրամ այլ զանգված, որը նախնական տվյալներով PVP տեսակի թմրամիջոց է։ Իրավապահները հայտնաբերեցին նաեւ թմրամիջոցի վերամշակում և իրացման համար նախատեսված տարբեր միջոցներ ու առարկաներ այսպես ասած սmbr միջոցի վերամշակման լաբորատորիա նշանակվել են փորձակնություններ հարուցված քրյական գործի նախաքննությունը շարունակվում է Փետրվարի 12-ի Արավոտյան օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության Խանաքեր Զեյթունի բաժին հաղորդում էլ ստացվել որ ազատության Պողոթայում գործող գիտատեխնոլոգիական մի կենտրոնից գողություն կատարելիս հանցագործներից մեկին բռնել են Բաժնի քրեական հետախուզների եւ բարեկայ ընդառաջության Երևանի գնդի ոստիկանների արագ արձագանքման շնորհիվ européenne-ներից կասկածվողներից մեկը հենց դեպքի վայրից միուսն ազատության Պողոթայից বেরման յենթարկվեց ոստիկանության Խանաքեր Զեյթունի բաժին մեկը Երևանի Միկոյան փող Քիչեր 26 տարեկան մյուսը որ 50 տարեկան էր բնակվում էր հարաֆարևության B2 թաղամասում։ Հետագա միջոցառումներով ճարմրվեց, որ նրանք իևս երկու հանցագեցի էդ, որոնց ինքնությունը բարձվում է Փետրվարի 7-ից 9-ը նշված կենտրոնից գողացել են 3 օթորակիչ ու պղնձե մալուխ։ Օթորակիչները վաճառել էին, իսկ պղնձե մալուխները խարբերթի տարածքում այրել, առանձնացրել պղինձն ու հանձնել գունավոր մեթաղների ինտունման կետ։ Խանակեր Զեյթունի ոստիկանները ճարմրեցին նաև, որ գողոնը տեղափոխել են Սյուն դեպի մեքենայով, որը նույնպես հայտնաբերվեց ու Բերման ենթարկվեց բաժին։ Բացի այդ, པարզվել է, որ հանցավոր խմբի անդամները հունվարի 31-ին նույն կենտրոնից գողացել են 20 մետր պղնձե խողովակներ, 30 մետր պղնձե մալուխ, 4 էլեկտրական սողոց, 5 էլեկտրական շաղապ, 2 զոդման սարք եւ 2 բենզասողոց։ Դեպքի արդիվ հարուցվերը քրիական գործ Բերման ենթարկված անձինք թվերն են խոստովանական ցուսմունք ու ձերբակալվել։ Նրանց բնակարաններում կատարված խուզարկությամբ գողոնը մասամբ հայտնաբերվել է։ Ն

2021 թվականի ապրիլի 29-ին ժամը 17:05-ին ոստիկանության իջևանի բաժին Զանգած քաղաքացին հայտնեց, որ գետահովիտ գյուղի իրենց տնից գողություն է արվել։ Բաժնից դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբն արձանագրեց, որ տեխնիկական միջոցների գործադրմամբ կոտրել են տան մուտքի դռանփականը, մտել ներս ու գողացել կենցաղային իրեր։ Հարուցված քրեական գործ բնակարանային գողության հarticle-ներով։ Իջևանի ոստիկանները հանցագործությունը բացահայտելու միջոցառումներ են ձեռնարկում, երբ հաջորդ օրը նորահազանգստ ծվեց։ Դարcial բնակարանային գողություններ կատարվել Դարcial գետահովիտ գյուղում ու Դարcial նույն ձերագրով։ Կոտրել էին տան դռան փականը մտել ներս ու հապշտակել տարբեր իրեր։ Այս դեպքի արդիվ իևս քրեական գործ հարուցվեց։ Բացահայտման միջոցառումները շարունակվեցին։ Ամիսներ անց արդեն այս դարվա փետրվարի 10-ին ոստիկանության իժևանի բաժնի քրեական հետախույզները բացահայտեցին հանցագործությունները՝ կասկածանքով Բերման յենթարկելով հենց գետահովիտ գյուղի 21-ամյա մի բնակջի։ Նա տվեց խոստովանական բացատր քնչական մարմնին գողոնը massan բարգравել է դեպքերի հանգամանքները նախաքննությամբ པարզվում են Ոստիկանության Գավառի Բաժնի քրիական հետախույզները ստացել են օպերատիվ տեղեկություն թմրանյութ ողացելու եւ օգտագործելու վերաբերյալ։ Տվյալն իրացված փետրվարի 10-ին։ Կեսորին Գավառի Խալաշյան փողոցից Բաժին Բերման ենթարկվեց նույն փողոցի բնակիչ 36-ամյա մի տղամարդ։ Ազնական խուզարկությամբ նրա բաժկոնից ոցողագրանից հայտնաբերվեց մարիհուանայի նմանվող զանգված մոտ 3 գրամ քաշով։ Նա հայտնեց, որ հայտնաբերվածն իրենն է ու անձնական օգտագործման համար։ Նշանակվել է փորձակնություն, հանգամանքները ճ Փետրվարի 15-ին ոստիկանության Արմավիրի մարզային ղարշության Վաղարշապատի բաժնի եւ մարզային ղարշության ենթակա միուս տարածքային ստորաբաժանումների ցառայողները Էջմիածին քաղաքում իրականացրին ուժեղացված ցառայություն։ Մի քանի ժամ տևած միջոցառումների արդյունքում հայտնաբերվեցին տարբեր տեսակի ատրճանակներ ու հրացաններ, մահակներ, դանակներ, էլեկտրահարող սարք եւ այլն։ Բացի այդ ուժեղացված ցառայության ընթացքում բացահայտվեցին ապօրինի թմրաշերժան առութի 3 դեպք։ Հայտնաբերվեցին ու արգրավեցին մարիխուանային նման վողզա անգվածներ։ Ձերնարկված միջոցառումների շնորհիվ բացահայտվեց նաև պետական հասարակական ունեցվածքի գողության 1 մեգդեպք։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները բարբերական են։ Ծանոթում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։